Բարև ձեզ, ինչպես գիտեք, քիչ առաջ ներկայացրել եմ ազատման դիմում, պատճառը մեկն էր, որ երևի մի կես ժամ առաջ բժիշկ Սամվել Դանելյանին ներկայացրել է ազատման հրաման առողջապահության նախարարի կողմից Յոլյան արյունաբանության և ուռուցքաբանության կենտրոնի տնօրենի պաշտոնից։ Հիմա այն ամենի մասին, թե ինչ է կատարվում և ինչն է այս ամենի պատճառները։ Ուրեմն, բժիշկ Դանելյանը շարունակում էր պաշտոնավարել մինչև հունիսի սկիզբ և դրանից հետո չէր շարունակելու իր պարտականությունները, նոր մրցույթ էր լինելու և ինքն էլ իր թեկնածությունը չէր ներկայացրել և այդ ամեն ինչը շատ նորմալ ընթանում էր, բայց այս ամեն ինչը ինչից այսպես հափշտապ ստացվեց ու ինչն էր պատճառը այս ամեն ինչի, որ օրեր առաջ բժիշկ Դանելյանը սրբազանի քայլերթի ժամանակ գնացել, ողջագրվել էր սրբազանին և բնական է դա ցնցումներ էր առաջացրել մեր բարձրագույն, այսպես կոչված ղեկավարության կողմից և ենթադրում եմ, որ դրանից հետո նախարարի առջև պահանջ էր նման դրվել, որ պետք է շատ շտապ այդ հարցը լուծել և 20 օր էլ չէին համբերել, որ պարոն Դանելյանի աշխատանքը ավարտվեր և որոշել էին այսպես վատ ձևով ազատման դիմում ներկայացնեին, ազատման հրաման ներկայացնեին։ Կարիք չկա կարծում ներկայացնելու, թե բժիշկ Դանելյան ինչքան բան է արել մեր երկրի համար և ու միջոցով զրոյից քաղցկեղի ապրելությունը Հայաստանում դարձավ 70-ական քաղցկեղի ապրելությունը Հայաստանում դարձավ 75% և ավելին։ Այս ամբողջը մի ամբողջ թիմի աշխատանքի արդյունք էր, որը ղեկավարում է բժիշկ Դանելյանը և իմ համար մեծ պատիվ է նրա աշակերտը համարվելը և այս անարդարությունը ես որևէ կերպով չեմ կարողանա տանել և չեմ տանի և այդ պատճառով ես էլ ներկայացրել եմ իմ ազատման դիմումը և եթե այս ամեն ինչը չլիներ, բնական է այս ձևով հարցերը չէին լուծվի։ Եթե մարդու հետ ողջագրվելու համար այսպես են վարվում, դրանից ավելի բռնապետական մոտեցում դժվար է պատկերացնել։ Այս օրերին անընդհատ լսում եմ օրինակներ են բերում, չգիտեմ, Ռուսաստան, թերզարգացած երկրներ, աֆրիկյան երկրներ, բռնապետություններ, ուրեմն ես այս վերջին տարիներին շատ եմ ականատես եղել տարբեր մասնագետների կողմից, տարբեր, օրինակ ռուս շատ հայտնի կենտրոնների ղեկավարներ իրենց անհամաձայնությունն էին հայտնել, Ռուսաստանում աշխատող անհամաձայնությունն էին հայտնել ռուս-ուկրաինական պատերազմի վերաբերյալ, բայց դրանից ոչ մեկ աշխատանքից չազատվեց։ Այս հետևություն ուղղակի մեր այսպես կոչված ազատատենչ և լեգիտիմ անկախ վերլուծաբաններին ասեմ, չգիտեմ, ղեկավարություններին ասեմ և այլն։ Բացի են ամենից, ինչ վերաբերվում է նաև աջակցությանը, սրբազանը բոլորիս հայտնի է, որ նաև ղեկավարում է City of Smile բարեգործական հիմնադրամի հոգաբարձությունների խորհուրդը, որ պատկերացնենք 2020 թվականի հայտնի իրադարձություններից հետո, երբ հիմնադրամը մենակ էր մնացել, սրբազանն իր ուսերին վերցրեց և համաձայնվեց ղեկավարի հիմնադրամի հոգաբարձությունների խորհուրդը, ինչի շնորհիվ մենք կարողացանք այս տարիների ընթացքում էլի ապահովել հարյուրավոր երեխաների բուժումը և ախտորոշումը և այդ ամենը։ Մի օրինակ ձեզ բերեմ այս ամբողջ թիմի կատարված աշխատանքի վերաբերյալ, վերջերս երևի մի երկու ամիս առաջ էր, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը պատվիրակություն էր ուղարկել Հայաստան գնահատելու մանկական ուսուցքաբանության, արյունաբանության վիճակը և միջազգային ծրագրերում ներգրավելու վերաբերյալ։ Եվ պատվիրակության ղեկավարը նաև դա նշեց նախարարության ամենաբարձր մակարդակներում, նշեց, որ իր եղած բոլոր հետսովետական երկրներում այս թիմը լավագույնն է,
որ նման աշխատանքներ է կատարում։ Եվ անզեն աչքով էլ տեսանելի է, թե ինչպիսի աշխատանք է կատարվել մեր ոլորտում, բանկական արյունաբանության, ողջկաբանության, ընդհանրապես արյունաբանության, ողջկաբանության ոլորտում, եւ մեր թիմի կատարած աշխատանքի գնահատականները մենք չէ որ պիտի տանք։ Եվ նման անարդարությունը երբևէ չեմ հանդուրժի ու չեմ հանդուրժելու։ Ինչ վերաբերվում է մինչև այդ հայտնածս աջակցությանն, էլ միանշանակ շարունակում եմ իմ աջակցությունը հայտնել եւ ամբողջովին սատարում եմ Բաղրատ Սրբազանի առաջնորդած շարժումը եւ նրա կողքին եմ լինելու, եղել եմ ու լինելու եմ եւ համարում եմ, որ նա մեր ազգի լավագույն անհատներից է եւ մեծերից է եւ համոզված եմ, որ հաղթանակը շատ մոտ է։ Ինչքան էլ փորձեն սևացնեն, ինչքան էլ փորձեն տարբեր ճղճի մեթոդներով, իրենց լրատվամիջոցներով, իրենց ֆեյքերով հարցակումներ գործեն, ճիշտ հնարավոր չի թաքցնել։ Ամեն ինչ շատ պարզ է եւ տեսանելի։ Իմ որոշումը միանշանակ է եւ շատ հպարտ եմ կատարած աշխատանքի համար, շատ մեծ պատիվ է ինձ համար, ինչպես նշեցի, բժիշկ Անելյանի աշակերտը լինել եւ մեծ պատիվ է եղել Հայաստանի մանկական քաղցկի եւ արյան հիվանդությունների կենտրոնը ղեկավարել, որը որ համոզված եմ աշխարհի լավագույն թիմերից է։ Այսքանը, մնացածը կհանդիպենք։ Շնորհակալ եմ բոլորից աջակցության եւ ջերմ խոսքերի համար։ Շնորհակալություն։